Ստերները բացեն թողի գիշերը։ Երեխեքս դիրքերից զանգել են, մամ դուրս եկեք, թուրքերը արդեն մտել են գյուղ, երեխեքս սպրող են։ Այս մարդը ասում էր, խաբում են, որ դուրս կան, ոչինչ դեռ դուրս չեն գալու։ Այն մարդը արի դուրս կան, վերջին մեզ տղեն ասաց, ինքան սպասում եք, որ մենք գանք ձեր հետից, մեզ մորթ են արխային դուրս կան, դուրս եք։ Անտառներով գիշերը մնացել եք անտառների մեջ։ Առավոտյանի 6-ին զանգեցին, մամ էլ չգնաք, արդեն լցվել են գյուղը։ Տիկին Սուսաննան Արցախի Մարտոնու շրջանի Շեխեր գյուղից դիպած դուրս գալու պահն ամեն օր հիշում է արցունքն աչքերին։ Վերջին պատերազմի հետևանքով 40-ից 50 տարվա ստեղծածը թողեցին ու դատարկաձեռն տեղափոխվեցին Եղեգնաձոր։ Բարձով տան են ապրում, տարբեր աշխատանքներ կատարում, որ ինչպես ինքն է ասում, մի կերպ յոլա գնան։ Շատ շնորհակալ ենք այս ժողովրդից։ Ժողովրդից անչափ շնորհակալ ենք։ Մենք որ եկել ենք, ոչ մի բան, այսինքն հելել ենք, հելը փառք Աստծո, հիմա մի շոր ենք առնում, հագնում, ոչ մի բան, ազնիվ խոսք, բայց ժողովուրդը հենց այդ իրիկուն, որ հասել ենք Եղեգնաձոր, ամեն ինչով մեզ օգնել են։ Մինչև վերջին օրը հաղթանակի սպասումով հայրենի հողում ապրող ընտանիքի 3 զավակները հիմա Արցախում են, գրեթե 8 ամիս տևող շրջափակման մեջ։ Հոր ու մոր երազանքը հիմա մեկն է՝ օր առաջ գրկել երեխաներին։ Մենակ թե խաղաղություն լինի, ճանապարհը բացվի, իմ երեխեքի հետ անցուդարձ լինի, մենակ այդ ցավը է, որ շփում չունեմ երեխեքիս հետ։Հայաստանի տարբեր վայրերում, այդ թվում Եղեգնաձորում 44-օրյա պատերազմից հետո բազմաթիվ տեղահանված ընտանիքներ են հանգրվանել։ Այս ժամանակահատվածում համայնքապետարանը, ինչպես պետական օժանդակության, այնպես էլ տեղական և միջազգային կառույցների միջոցով օգնության ձեռք է մեկնել սեփական տունը մազապուրծ լքած արցախցիներին, ասում է համայնքային կառույցի սոցիալական ոլորտի պատասխանատուն։ Ունեցել ենք սոցիալական ծրագրեր, որոնց ընդգրկել ենք նաև Արցախից տեղահանված ընտանիքներ։ Ծրագրի շրջանակներում նրանք ստացել են աշխատանքային գործիքներ, անցել են վերապատրաստման դասընթացներ, որպեսզի կարողանան իրենց խնդիրները լուծել, այսպիսով դառնան ավելի ինքնաբավ, ավելի դիմակայուն կյանքի դժվարին իրավիճակները հաղթահարելիս։ Կյանքի դժվարին իրավիճակում հայտնվածները սոցիալական նմանատիպ ծրագրերի միջոցով գուցե գոյություն են ապահովում, բայց միևնույն է, նրանց ցավը չի մեղմվում։